Բարձրացնենք մենք ուղիղ եթերում ենք, որպես լույսը ուղիղ, մենք ուղիղ եթերում ենք, բայց կարող եք հետևել հայերի ակումբի Վանժելա Թովմասյան YouTube-յան մեջերով, իմ հյուրն Էդգար Պասերյանը, բարձրացնենք. Շնորհակալ եմ հրավերանքի համար. Ես եմ շնորհակալ, ավանդական հրավերի համար. Այո, հիմա պիտի ասեմ երեքչի առաջի օրը հայ ժողովրդի համար բախտ օրը ճակատագրական էր, մտածում էի, այսպես ուզում էի ասել, ուսուկար այդպես բանի մեջ էի, որ չէ, երևի թե մենք արդեն վաղուց ենք այս վիճակի մեջ, մենք հիմա հետևանքների դարժան պտուղների համար, թե ողբերգս պտուղներ կա, որ հա, թե ողբերգական պտուղներ կա, չէ, մարդիկ ուտում են ու մեռում են, որոշ մարդիկ սատկում են, հիմա մենք իրականում դրա մեջ ենք, որտեվ երեքչի առաջի օրը այս տականքը վաղուց էր ծախել հայաց աշխարհ ու Արցախը, Արցախ աշխարհը, Հայաստան, հայոց աշխարհը այդ մեկը, մի ամբողջություն ա, չի կարելի մասնատել ասել այս Հայաստան աշխարհ, Արցախ աշխարհ եւ այլն, ի՞նչ տարբերություն, հիմա ինքը իրականում հայ ժողովրդին լուրջ հրեց տարածի ասպանության վերա, սատանա ինչա ծինը, առաջին արմատը երևի հասկացակ, չորսոս ցանցում բան էր անում, զվարճանում էր ինչ-որ նկարներ բան, երկու այլասերվածների, որտեղ ուրիշ բան չի կարելի ասել, երկու այլասերվածների ըստ էության պարոն Ղազարյան չկայացած ճակատագրի, չկայացած մանկության, պատանեկության, երիտասարդության զոհը դարձավ հայ ժողովուրդը, որտեղ հիմա կարող են բազմաթիվ բաներ ասել, ինչի մեր ժողովուրդը այսպես, մեր ժողովուրդը այնպես է, ժողովուրդը պետ է, ժողովուրդները ընդհանրապես մի դեմք են ունենում, բայց էլիտան առաջնորդները կարող են մնել այդ ամեն ինչի մեջ, ճիշտը գոնե փրկող ինչ-որ բան կարող են մնել, գտնել, բայց իրականում մեզ այդ անդունդն են հրել եւ վերջին քարը դրեց Բրյուսելում, որտեղ մոսկովյան արձագանքը հենց դրա մասին էր խոսում, մենք հիմա մարդ մասենք խոսենք, ուզում սկսել հենց դրանից, պարոն Ղազարյան, քննի դետալային հա, կարծեմ պատրաստ եք դետալային անդրադառնալ, հետո միասին փորձենք հասկանալ։ Նայեք, ինչ ամփոփում ունենք։ Մինչև պատերազմը կար եռանախագահող պետություններ, չէ՞, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Ռուսաստան։ Հիմա այդ երեք երկրների դրսևորած վարքագիծը եւ հայտարարությունները։ Միացյալ Նահանգները փորձում է միջավայր ստեղծի ցեղասպանության համար, երկու կողմերի ցեղասպանության համար։ Ամեն դեպքում հիմա չէ, ցեղասպանությունը օրնկածին արևմտամետներն էլ են պատասխանատու այս ամենի համար, որ հրեցին մեզ տարան այդտեղ։ Ցեղասպանության տանում է Նիկոլ Փաշինյանը։ Նաև իրենց ոնց որ 10 թվականի ես օրինակ ասեմ, անտերությամբ, անտարբերությամբ ոնց որ տարան, նույնքեր հիմա տանում են հայ ժողովրդին ցեղասպանություն։ Այդ սատանոս կոդվածը ուղղակի մարդը։ Հիմա իրենք ամեն դեպքում միջավայր են ստեղծում, ասում եթե տեսակետ ունեք, եկեք ներկայացրեք ձեր տեսակետները։ Ֆրանսիայի նախագահը ասում է, ես մենակ եմ մնացել Ղարաբաղի հարցում իմ դիրքորոշումներում, չէ՞, պաշտոնապես հայտարել է Ելիսեյան պալատը, չի ժխտել այդ հայտարարությունը հայ համայնքի ներկայացուցիչների հետ, որ ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցում իմ դիրքորոշումը սկզբունքային է, բայց ես մենակ եմ մնացել, որովհետև Նիկոլ Փաշինյանը ունի այլ դիրքորոշում, պրո-ադրբեջանական դիրքորոշում, փաստացի դա ասել, չեմ ցիտում, բայց գաղափարը դա է, ճիշտ է։ Ռուսաստանի արտգործնախարարությունը այդ հանդիպան օրը, Բրյուսելի հանդիպան օրը հայտարարություն է տարածում եւ ասում է, իրավիճակը վերահսկողությունից դուրս է եկել 2022 թվականի հոկտեմբերի 6-ի հայտարարությունից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախ-Ադրբեջանի կազմում։ Այսինքն համանախագահողի երկրները ըստ էության հաստի առաջ են կանգնել Նիկոլ Փաշինյանի քաղաքական դիրքորոշումների հետևանքով։ Այսի արդեն պարզ իրականությունը։ Հիմա հունիսի 15-ի Բրյուսելյան հանդիպումը։ Նախ զարմանալի է, որ այդ հանդիպումը տեղի ունեցել ավելի շուտ, քան նախապես պլանավորում էր։ Մինչև այդ խոսում էին ընդհանուր հունիսի վերջին հանդիպման մասին եւ այլն։ Հանդիպման օրեր ֆիքսված, հայտարարվել էր հունիսի 21-ը։ Մեկ էլ հանկարծ շատ արագ որոշում են կայացնում, որ այդ հանդիպումը պետք է լինի հունիսի 21-ին, ընդ որում հանդիպումը կրում է աշխատանքային բնույթ, ոչ պաշտոնական բնույթ, առանց փոխկապների,
Իդեպ ասեմ, որ շար միշելն էլ ես ուշադրություն եմ դարձնում, այդ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո եմ սա ուշադրություն դարձնել։ Միշտ Նիկոլի հետ հանդիպումներին գալիս է Թավշյա շականակագույն կաշվից կոշիկներով, զամշից։ Դա ինչի՞ց է իմ կարծիքով։ Ես գրառում եմ իհարկե, Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի այդ հանրաքվեի նախընտրական արշավի ժամանակ Վայքում հայտարարեց իր պատկերացումները դիվանագիտության մասին։ Եվ պարզվեց, որ դա վերաբերվում է կոշիկներ լիզելուն։ Այսինքն որ օտար անձնագրով մարդ ես դնում կոշիկները լիզում ես, մենք երկար դες կոշիկներ լիզելու դիվանագիտական ելույթ ունեցա։ Հիմա ինձ թվում է Շարլ Միշելը այտենց ամենայն դեպս չի ուզում իրան վատ վիճակի մեջ դնի, էլի։ Այնպես կոշիկները ահկնում, որ ինքը տենա որ այտենց զամշը հարմար չի, բան, այտենց ցանկություն չառաջանա, ես որտեղ ասեմ կադրեր են բանը նկարում են, բան, որ ինքը վատ վիճակի մեջ չդնի, էլ տեսելա, որ ծրա պատկերացումները դիվանագիտությամբ զամշի կոշիկը հակնում։ Բայց Ալիևը ամեն անգամ գնում է սև կաշվից կոշիկներով, ասում է՝ պատրաստա, եթե եկել ես, խնդրեմ։ Ուրեմն հանդիպումը եղել է պլանավորածից շուտ ու դրան նախորդել է երկու իրադարձություն։ Մեկը Մեհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆաևի գլխավորած անձնաժողովների հանդիպումը։ Սա իրանք արձանագրեցին, որ սահմանային հարցերով հանձնաժողովի հանդիպման արդեն 4-րդ հանդիպումն է։ Բայց հենց ոչ մի հաղորդագրություն չկա, որ Մեհեր Գրիգորյանի հանձնաժողովի կազմը որևէ լուսանկար հրապարակել, որ տեսնենք ամբողջ հանձնաժողովը են։ Ես ինքս էլ հարցում կանեմ, բայց լրատվամիջոցներն էլ եմ առաջարկում, գրավոր հարցում ուղարկեն կառավարություն, ասեք կոնկրետ այս հանդիպմանը հանձնաժողովի 12 անդամներից անուններով ովքեր են մասնակցել։ Դա շատ կարևոր է, թե ժամանային հանձնաժողովը ինչ հարցեր է քննարկում եւ ինչ պարբերականությամբ են դրանք հանդիպում, որովհետեւ սա տեղի է ունեցել սրանց հանդիպումից ընդամենը մի քանի օր առաջ։ Իսկ հանդիպման օրը Ռուսաստանի արտգործնախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ, պաշտոնական հայտարարությամբ, որտեղ ասում է, որ այս իրավիճակը Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցային իրավիճակը խաթարվել է ստեղության դուրս է եկել իրունից եւ Արցախում այդ վիճակը ստեղծվել այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախ-Ադրբեջանի կազմում հղում անելով 2022 թվականի հոկտեմբերի 6-ի քառակողմ հայտարարությանը եւ Ալմատայի այսպես կոչված հրճակագրին, որը մինչ այդ բանակցային ոչ գործընթացում երբևէ քննարկման առարկա չի դարձել։ Եվ ինչ ունենք մենք, մեկ է պարզվում է, որ այդ հանդիպմանը, աշխատանքային հանդիպմանը Նիկոլ Փաշինյանի պաշտոնական պատվիրակության կազմում վարչապետի որոշմամբ ընդգրկված է վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Հերթական անգամ, սա գիտեք ինչ, այս ցինիզմը, այս անպատասխանատու վարքագիծը, սա էլ ուրիշ դրսևորում է։ Օրինակ այսքան անգամ խոս գնաց առավոտ օրաթերթը հատուկ ռեպորտաժ էր պատրաստել, ես էլ եմ որպես նա դիվանագետ դրա մասին խոսե, Վահագն Մելիքյանն է խոսե արարողակարգի տեսանկյունից, թե վարչապետի կինը, որ այցին կարա գնա, որ աշխատանքային այցելություններին չեն գնում, եթե գնում ես, պիտի ինչ-որ մի միջոցառման մասնակցես, ինքը ոչ մի միջոցառման քննարկման չի մասնակցել, բայց պատվիրակության կազմում Աննա Հակոբյանը հերթական անգամ ընդգրկված է։ Ու մատ լուսանկարը հրապար, ցինիզմի բացառիկ դրսևորումներ էլ, այսինքն հատուկ անում, այս աղջիկը հատուկ հայ ժողովրդի են գիտակից մասայի, այն մտածող մասայի ներվերը սղոցելու, սենց հատուկ նրանց այդ հրապարակային ցինիզմի ակնհայտ դրսևորումներ անում։ Ասենք օթանավից մի հատ լուսանը բանը ստորիա դնում, թե Հայաստան էլի, ասենք քեզնից ինչն են քո գնում հանձնելու։ Ջա, ասենք օրինակ ինչ դու ինչ ես օթանավի ստորի, նպատակ ամեն գործողություն մարդու նպատակ ունի, չէ՞։ Ասենք քո այդ ստորին տեղադրելու նպատակը ո՞րն է, որ ասենք մի կտոր Հայաստան էս է մնացել, էս մի հատ վարած, մի հատ չվարած հողակտորներ բան չէ՞, տեսարանը դնում, որ էս է էլի, մենք էս պահելու, մնացածը հանձնում ենք։ Ոնտեղ էլ գնում է հյուրանոցի սենյակից, ննջա սենյակից ակնհայտ մահճակալի վրա նստած էլի։ Պարզվում է ննջա սենյակում երրագույն դրոշ, ես տեսնար ասենք ես չեմ տեսել, այդպես բան չի կարող լինի, ասենք ննջա սենյակը, որտեղ մարդը քնում է, չէ՞ երևում է, որ ինքը անկողնու վրից է ստորի հրապարակ, Էյնշտեյնը որ հրապարակել է, չէ՞։ Երևում է, որ ինքը անկողնու վրա է նստած, ասենք դա ննջա սենյակա։ Ոնդե դրածա Հայաստանի երրագույն դրոշ, հետները տարել են հատուկ ննջասենյակում, այդ էլ պետական խորհրդանիշը ծաղրելու մի դրսևորում է։
Ու Ալբերտ Էյնշտեյնի մի հատ մայկայի հակե գիրքա կարտուն վրան գրած է հայերեն թարգմանությունը։ Իրերի կապոցը միակ բանը չէ, որ փախստականը բերում է իր նոր երկիր։ Այսինքն սրա հաղորդագրությունը, որ բանը ինչ հաղորդագրություն է ինքը տարածում էլի, որ իրերի կապոց միակ բանը չէ, ինքը փախստականները պիտի գան իրենց նոր երկիր, ու հետները իրերի կապոցից բացի ուրիշ բաներ պիտի գան։ Հայաստանի հայերը ուր պիտի գնան։ Եթե արդեն հիմա մենքը իրավությունը պետք է ընտրի էլի, ասենք Ղարաբ հետակարա եւ Ղարաբաղցիներին վերաբերի եւ Ղարաբաղի Երևանի հայերը Երևանը ամենքը միտեղ էլ, մեկը Ռուսաստան, մեկը չգիտեմ որտեղ, մեկը Շվեդիա, մեկը Ամերիկա, ուր են գնում հայերը, Ֆրանսիա, Լեհաստան, չգիտեմ Չեխիա, ու որտեղ ինչտեղ մի պա ապրելու պա բան գտնի, հնարավորություն գտնի, պիտի փախնի տոնի գնա, որտեղ ինքը արդեն ընդեղի դե ասում եմ մենք եկել ենք այս հանդիպման հարգելի հայ ժողովուրդ, որ ինքը իր ննջասենյակի, իր զվարճանքի, չգիտեմ, ամուսնու հետ առնչությունների հիմնական վայրից հայտնում է, որ դուք պիտի մի հատ կապոց ունենաք, որովհետև հեսա դառնում եք փախստական, մեր այդտեղ չէ, իմաստը որն է, հակառակ դեպքում նա ընդհանրապես ինչի պիտի նկար հրապարակի, ինչի պիտի նկարի վրա Էյնշտեյնն լինի, ինչի պիտի շապիկի վրա դա գրած լինի, բանա, հիշում եք անցած անգամ ասած Իսլանդիայից, այն որ մի հատ մեծ տեքստ էր գրել, լրիվ սիմվոլներ պարունակող, Իսլանդիան մի երկիր է, որտեղ իր բնակչությունից ավելի շատ փախստականներ են, ուրիշ ժողովուրդներ են եկի ապրում են, ինքը բանակ չունի, կապիտուլյացիա է ենթարկվել, ինքը բանակ չունի, բայց մարդիկ ապրում են, նորմալ է, չնայած որ իր բնակչությունը պակասել է, ինքը բանակ չունի, այդ էլ նույն երկիր նայերի չի, ասում է գիրքս երկիր նայերի կորցրեցի օթանավի մեջ, դեսպանին ասեցի գնա քթի գնաց չքթա, սա սա մեսիջներ են էլի, որ դիվանագիտությունը անզոր է, երկիրը կորում է, բայց դիվանագիտությունը ի վիճակի չի այդ երկիրը երկիր նայերին կորցնելու, օտար երկրի ինքնաթիռի մեջ ինքը կորցրեց երկիր նայերին, ասես սա սիմվոլիկա է, այս աղջիկը բացառիկ հայ ժողովուրդը քնած է, իր վրա այն որ ասում է լուր չունի, որ պրծած է թեմա։ Չէ, այստեղ պաշտոնական հաղորդագրություններ։ Այս հայ ժողովուրդը քննած են, ուրեմն ավարտված թեմայա, որ հանդիպան արդյունքներով։ Եսի միջածինները հանձնել են երկիրը, որ տվել են, չկա երկիրը։ Պաշտոնապես ամրագրված է։ Նայեք, պաշտոնական հաղորդագրության մեջ կառավարության չի ասում այն, ինչ որ ասելա բանը, Շառլ Միշելը իր հայտարարության ժամանակ։ Այսինքն, եթե Եռակողմ, օրինակ հիշեցնեմ մարդկանց, էլի, երբ որ Ռուսաստանի նախագահի հետ Եռակողմ հանդիպումներ են լինում, որպես կանոն, այս վերջին շրջանում է որ չէ, հայտարարություններ են ստորագրում, չէ՞, հունվարի 11-ի հայտարարություն, նոյեմբերի 26-ի հայտարարում։ Շառլ Միշելի այդ հանդիպումներից հետո հայտարարություն չի ստորագրում, միակը, որ ստորագրվել է, դա հոկտեմբերի 6-ի Արցախ-Ադրբեջանի հանձնելու մասին հայտարարություն, դուրս են գալի, Շառլ Միշելն է խոսում, թե ինչ են իրանք պայմանավորվել, սա ինչի համար է, որ Ալիևը հանկարծ որևէ բան չխոսի, որովհետև Ալիևը որ խոսի, օրինակ տեսեք Շառլ Միշելն ասում է, կողմերը իրենց տարածքների վերաբերյալ պայմանավորվածությունը, չէ՞, հեսա տեսեք, ինքնիշխանություն եւ տարածքային ամբողջականություն։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները եւս մեկ անգամ լիովին վերահաստատել են իրենց հարգանքը մյուս երկրի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ։ Ըստ այդմ Հայաստանի տարածքը կազմում է 29800 կիլոմետր քառակուսի, իսկ Ադրբեջանինը 86600 կիլոմետր քառակուսի։ Էսով ասած, Շառլ Միշելը, չէ՞, Ալիևը ասաց դες բան։ Օրինակ կարող են, չէ, իրանք նույնիսկ միասին դուրս գալ համատեղ բրիֆինգի եւ գոնե սա Շառլ Միշելն ասել Ալիևի ներկայությամբ, բայց Ալիևը չի ընդունում այս թվերը, սրանք մեկը, սրանց մասին մեկ Շառլ Միշելն է խոսում, մեկ Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ եթե Ալիևը ընդունում է, որ ենթադրենք Հայաստանի տարածքը 29800-ը, չէ՞, կարելի է իմանալ իր զորքերը հիմա ջերուկի գլխինը չեն նստած, եթե Հայաստանի տարածքը այդքան է, շորժայում իրանք ինչի են նստած, Հայաստանի տարածքի վրա ինքը ինչի են կրակում, այսօր պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որ նորից կրակել են մեր դիրքերի ուղղությամբ քաղաքացիական օբյեկտներին, ասենք սոտկի ոսկու հանքին, երասխի մետալուրգիական գործարանի շին հրապարակին, ինչի են կրակում ադրբեջանցի, այդ մասին այդ հաղորդագրությունների մեջ ոչ մի տեղ նշված չի։
գրելա սահմանի սահմանազատում երկու ղեկավարներն էլ վերահաստատեցին իրենց միաժամանակի հավատարմությունը Ալմատայի հրճակագնին որպես սահմանազատման քաղաքական շրջանակ այսինքն այն ինչ որ դուք ասում եք էսա հանձնում է ամեն ինչը ասում է տեսեք մարդասիրական հարցերը այսինքն Լաչինի միջանցքը դիտարկում է զուտ մարդասիրական տեսանկյունից եւ դրա այլընտրանք առաջարկում ասում եմ ես ընդգծեցի Լաչինի ճանապարհի բացման անհրաժեշտությունը Շարլ Միշելն ասում բա որ ընդգծեցի ինչի՞ չի բացվում այդ հանդիպումներից հետո Լաչինի միջանցքը ինչի՞ չի բացվում պետք քարտուղարը ասում է դա պետքա բացվի ԱՄՆ Եվրոպայի խորհրդի նախագահ Եվրոպական խորհրդի նախագահ ասում է պիտի բացվի ու չի բացվում բայց դրա փոխարեն ես նաեւ նշել եմ Ադրբեջանի պատրաստակամությունը հավասարապես աղդամով մարդասիրական մատակարարումների ապահովելու համար։ Այսինքն Լաչինի միջանցքի մասին մոռացեք, Ալիևը առաջարկում ասում է սնունդ եք ուզում, հա՞, աղդամ, пожалуйста, ընդ մի հատ օպտավոյի կետ կբացենք, գնացեք մանաթով առևտուր արեք, իհարկե հենց պարզ չէ, ընդ ոնց պիտի գնան, ոնց պիտի գան եւ այլն, եկեք Աղդամ, այս այ Լաչինի միջանցքի մասին մոռացեք, Նիկոլ Փաշինյանի ձերբերած պայմանավորվածություններն է, որ վերջնականապես էտել է փակում։ Ձերբակալվածներ, ասե ոչ մի խոս չկա այն հայ ռազմագերիների վերադարձի մասին, ասում եմ, մենք հավասարապես քննարկել ենք կառավարված անձանց հարցերը։ Ղեկավարները վերահաստատեցին իրենց հավատարմությունն առայն, որ զինվորների ազատ արձակումը, ովքեր անզգուշորեն անցնում են մյուս կողմը, քեշտացնում այսինքն սա ո՞ն մասին այն ադրբեջանցիները որ եկել էին ղափան քաջարանցին սպանեցին չէ՞ երկու ապեկչինի որ բռնել էին սա իրանք դիտարկում են որպես անզգուշոր են սահմանը անցած որ հեսա կտենակ այս կետը 6-րդ կետը վերաբերում է սրանց ադրբեջանցիներին հանձնելու եւ հետագա քայլեր որ իրանք պատրաստում են առաջիկայում կնքել նոր համաձայնագիր նոր հանդիպումներ կազմակերպել ինչը որ պետքա տանի վերջնական կապիտուլացիայի այսինքն ես հուլիսի 5-ին ինչ էի ասում սիրելի իմ հայրենակիցներ ասում էի որ եթե մենք հուլիսի 5-ին հուլիսի 6-ին սրան չխափանենք 1-ին 1 կրկնվում է անցած տարվա իրադարձությունները այսինքն մի հատ հանդիպում Շարլ Միշելի հետ մի հատ ռազմական գործողություն մի հատ նոր կապիտուլացիայի ստորագրում հիմա սրանք արդեն պայմանավորվել են որ հոկտեմբերին պետքա նոր հանդիպում ունենան այդ թվում նաև պետքա հանդիպում ունենան ուրեմն Իսպանիայում ուրեմն Բրյուսելում մի հատ առանձին հանդիպումա նախատեսվում նոր Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ ինչպես նաև հերթական հնգակող հանդիպումը Ֆրանսիա եւ Գերմանիա ղեկավարների մասնակցությամբ Գրանադայում եվրոպական ուրեմն համանքի հաջորդ գագաթնա ժողովը այսինքն եթե մեզ հայ ժողովրդին չհաջողվի խափանել սրա հաջորդ հանդիպումը Բրյուսելում եւ Գրանադայում ուրեմն հոկտեմբերին սիրելի հայրենակիցներ հիմիկվանից լսեք Հայաստանի Հանրապետություն գոյություն ունենալ չի կարող որովհետեւ Ալիևը հարցը բարձրացրել նույն արևմտյան Ադրբեջանի ադրբեջանցիների վերադարձի այդ անկլավները այս 29800-ը եւ 86600 Նիկոլ Փաշյան արդեն ասել է որ դրա մեջ անկլավներ գոյություն են այդ սահմանային հարցերը մեր օնքին են չի արտգործնախարարությունն էլ ասել որ բաները անկլավների հարցը քննարկվում է սահմանային հարցերի հանրաժողովի նիստում այդ նիստի ոչ մի արձանագրություն չի հրապարակվել չեն ասում թե Մհեր Գրիգորյանը Շահին Մուստաֆայի հետ ինչ հարցերա քննարկում ակնհայտորեն այս ամբողջ համալիրը տանում է ամենաարագ տեմպերով հոկտեմբերին Հայաստանի վերջնական կապիտուլացիայի զուգահեռ ինչ է իրականացվում զուգահեռ փորձում են մեկ օր շուտ ռուսական խաղապահ զորակազմը դուրս բերել Արցախից ինչի են դա հիմա ուզում իրականացնեմ որովհետև նոյեմբերինի հայտարարության մեջ ասում է խաղապահները 5 տարով են եւ ավտոմատ այդ ժամկետը երկարացվում է եւս 5 տարով հիմա եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն Հայաստանում այդ ընթացքում իշխանապողություն լինի եւ նորմալ մարդ դառնա Հայաստանի վարչապետ, նա կարա չէ հանգիստ հարց բարձրացնի, ասի որ ակնհայտորեն պետք է երկարացվի, որովհետեւ եթե նրանց հիմնական խնդիրը հայ ազգաբնակության անվտանգության ապահովումն է, Ադրբեջանի այս
Էթնիկ զդման ցեղասպանության սպառնալիքները ուղիղ վտանգում են, սա նշանակում է, որ Ադրբեջան արդեն գործով ապացուցել է, որ Արցախը չի կարա լինի Ադրբեջանի կազմում, ուրեմն պիտի խաղապահների ժամկետը երկարացվի, որպեսզի այդ հարցը չբարձրանա 2025 թվականին։ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը պայմանավորվել են խաղապահներին Արցախից դուրս բերել մինչև 2025 թվականը։ Այսինքն նրանք առնվազն այս տարի կամ ամենաուշը եկող տարի 2024 թվականին պետք է խաղապահներ արդեն այնտեղ չլինեն, որպեսզի 2025 թվականին նրանց ժամկետի երկարացման հարց նույնիսկ չհասունանա, այդ հարցը չքննարկվի։ Իսկ դա ո՞նց է արվում։ Հայաստանը ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այդ հոկտեմբերի 6-ով եւ Ալմատայի հռչակագրով, հաջորդ օր Ադրբեջանը ռուսներին ասելու է, ցույց տվեք այն պայմանագիրը, որ Ադրբեջանի տարածքում կարան տեղակայված լինեն ռուսական որևէ զորամիավորումներ, ուզում է խաղապալնի, ուզում է ռազմական այլ ստորաբաժանում լինի։ Չկա այդպես համաձայնագիր, նոյեմբերի 9-ը այլևս դադարել է գոյություն ունենալուց, դրանից հետո կնքվել են նոր համաձայնագրեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ստեյսյուն, մեկ օր շուտ հանելու են ռուսներին Ղարաբաղից, ռուսներին Ղարաբաղից հանելուց հետո Արմեն Գրիգորյանը արդեն ասել է, որ Հայաստանի սահմանների պահպանությունը պետք է իրականացնի միայն Հայաստանի ԱԱՀ սահմանապազորքեր։ Այսինքն երկրորդ էտապում հանելու են Ռուսաստանի սահմանապահ ծառայության զորքերը, սահմանի վերահսկողություն այլևս ռուսներին հանելու են։ Երրորդ էտապում արդեն ռազմաբազան ավտոմատ դուրս է գալի։ Ռազմաբազայից դուրս գալը նշանակում է Հայաստանի մի կողմից ադրբեջանական օկուպացիա, մի կողմից թուրքական օկուպացիա։ Հայաստանի պետություն որպես այդպիսի, սա կլինի երևի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո առաջին դեպքը, որ պետությունը վերանում է։ Որովհետև երկրորդ համաշխարհային պատերազմից հետո աշխարհում միայն պետություններն ավելացել են։ Այդ թվում 50-ական թվականներին, 60-ական չէ, գաղութատիրական շարժումներից բանից հետո բազմաթիվ նոր պետություններ են ստեղծվել։ Խորհրդային միության փլուզումից հետո նոր պետություններ են ստեղծվել, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը եւ այլն։ Բազմաթիվ սա կլինի առաջին անգամ, որ գոյություն ունեցող ՄԱԿ-ի անդամ հանդեսացող պետությունը վերանալու է։ Եվ սա Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի այդ երկուսի այդ համատեղ այդ հանցախը հիմա այստեղ արդեն մի բան է դժվարանում։ Օրինակ ես միշտ մտածել եմ, ինձ համար դա անփոփոխ է եղել, որ հայ ժողովրդի ամենամեծ ճշնամի դա Նիկոլ Փաշինյանն է, երկրորդը Արայիկ Հարությունյանը Ղարաբաղի նախագահ եւ տենց ցանկ կա։ Բայց հիմա ոնց որ հասկանում եմ, ես Աննա Հակոբյանը դրա ցած արանքը ճղած գալի հաստում առաջի տեղ, ես ոնց որ հասկանում եմ, սա ուղիղ ղեկավարում է այս պրոցեսները։ Եթե սա մի հանդիպան ինքը անձամբ գնում է, ուրեմն դա ամենավտանգավոր հանդիպումն է հայ ժողովրդի համար։ Չէ՞ Մյուխենել էր, չէ՞ գնացի։ Ալիևի հետ Փաշինյանը հիմա իշքան հանդիպում է, Աննա Հակոբյանը գնում է։ Պատերազմ եղավ առաջի օրվանից գնաց Ղարաբաղ, որպեսի ղեկավարի հայրենիքը ճշնամուն հանձնելու, պատերազմը պարտության հասցնելու գործընթացը։ Ղեկավարել է եկել է, հիմա փաստացի իր ձեռքն է վերցրել այս պրոցեսի ղեկավարում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հիմա ասես մարիոնետկայպես մի բան է, լրիվ կառավարվում է պրոցես Աննա Հակոբյանի կողմից, եւ հիմա կարելի է արդեն, ես արդեն մտածում ունեմ, որ հայ ժողովրդի ամենամեծ ճշտամին էս աղջիկն է։ Նիկոլ Փաշինյանը ենթարկվում է նրա ուղիղ ցուցումներ, իսկ նրան ինչ է հետաքրքրում, անձնական վայելքներ, այսինքն հարստություն, արդեն տեսեք մարդիկ սեփական օթանավուն են, ունեն սեփական ուղաթիռ ունեն, ասենք միլիոնավոր դոլարների արժողությամբ զրահապատ մեքենաները ունեն, թիկնապահ, որի վրա պետությունը ծախսում է թիկնազորը միլիոնավոր դոլարներ ունեն, էտել ունեն, ամառանոցներ Սևանի ափին, Երևանի կենտրոնում, Հրազդանի կիրճում, մի քանի միլիոն դոլար արժողությամբ, ամսական պահպանման ծախսեր 120 000 դոլար, իրան շներով, կատուներով, լողավազաներով, ջրավազաներով ունես, այո։ Հիմա իրանց ինչ չա մնացել այս կյանքում, միլիոնավոր հարստություններ ունեն, ի՞նչ է իրանց մնացել, որպեսզի հանկարծ պատասխանատվության չենթարկվեն։ Այդ իրենց գործած մեղքերի հանցանքների համար հանկարծ իրանց ոչ մեկը պատասխանատվության չկանչի։ Իսկ դրա համար ինչա պետք պետությունը վերածնել։ Որովհետև եթե պետություն մնաց, իրենց իշխանությունը փոխարինեց մի հատ ուրիշ իշխանություն, ասենք Էդգար Ղազարյան կամ ցանկացած ուրիշ մեկը, պարզա չէ՞ իրանց ինչա սպասում։ Ինչ դա Դատաստան պատիժ պատասխան։ Դրանից խուսափելու մի ձև գոյություն ունի՝ վերածնել
պետությունը իր բոլոր ինստիտուտներով, որ իրաց այդ պատասխանատվությունը չլնի։ Եվ այդ գործընթացը իրականացնում են ասենց կազմած ժամանակացույցով, առավել ևս որ կարող է պարզվել, որ դա նաև իր հերթին տեղով փողարժի այդ գործընթացը կազմակերպելն ու իրականացնելը։ Ես դրանով վաղուց համոզվել եմ Արմեն Սարգսյանի որպես այդ գործի հիմնական միջնորդի, պատասխանատուի որոշակի առաքելություն իրականացնելուց հետո Հայաստանից փախնելու իրական փաստով։ Այդ մարդը լուրջ ծառայություններ է մատուցել ընտանիքին, իր արաբական միացյալ եմիրություններ անհասկանալի այցերով պատերազմից հետո։ Քաթարի պետությունից հետո չի զանգել։ Քաթարի պետություն կատարած այցելություններից հետո երրորդ երկրով Աբու Դաբիով հանկարծակի փախնում է Հայաստանից եւ դա ձևակերպվում է որպես հրաժարական։ Հիմա այս մարդիկ, այս ընտանիքը այունոտ այդյան խրախճանք վայելող, ինչքան շատ հայ մահանա, ինչքան հայրենիքը շատ ուժի, այնքան խրախճանք ու ուրախություն կա այս հրեշավոր այրոնոտ կեղտոտ ընտանիքում։ Սրանք հայ ժողովրդի ճշտամիներ են, եւ ընդամենը մի բան է պետ այս արավիրքից փրկելու համար, հայ ժողովրդի միասնական կամքը։ Եթե ես ասում եմ ավելի մեծ անպատվություն, քան Աննա Հակոբյանին հանդուրժելն է, իր ցինիզմի հանդուրժումը, ես չեմ պատկերացնում։ Ձեզ պատկերացնում եք Ալեն Սիմոնյանը, երեք Instagram-ում լուսանկարը հրապարակի իր երեխու հետ Դիսնեյլենդից։ Այսինքն դուք սենց արցախցիները չէ՞ սենց նկարներ են հրապարակում իրանց երեխաների սովահար վիճակը, շրջափակման մեջ գտնվել է, հումանիտարական։ Սա ասենք հատուկ էլի, ասենք չգիտեմ էլի, ոնց կարա մարդը, պետության ղեկավար պաշտոն զբաղեցնող մարդը իր ժողովրդի համար այս պատասխանատվեց իրավիճակում, այս ողբերգության մեջ, որ ինքը ասենց հրապարակ հերիք չի, ինքը տրամադրություն ունի իր երեխուն վերցրել գնացել է Դիսնեյլենդ, հետն էլ այդ նկարը հրապարակում է, ասենք այդ հրապարակում ընդհանրապես մի հատուկ իմաստ ունի, չէ՞։ Դու կարող ես նաև ասել գնացել ես, չէ՞, բայց դու ինչի ես դա հրապարակում։ Բանա ցույց տալի, չէ՞, ուզում ասի, գիտեք ինչ, թքած ունեմ ես ձեր սաղի վրա բառը, այն բունի մաստից բացի, նաև բովանդակային իմաստով, հոգեբանական իմաստով։ Դուք ցեղասպանության վտանգի առաջ է։ Դες օրինակ ինքը գնացել է մթում, չէ՞, Ֆրանսիայի սենատի նախագահի, ազգային ժողովի նախագահի հետ քննարկում, ասում է Լաչինի հումանիտար խնդիրները, ու հաջորդ օրը գնում է Փարիզի, երևի Փարիզի Դիսնեյլենդում ա եղել էլի, գնում է այդ նույն Դիսնեյլենդում ժամանցի, հիմա ասենք օրինակ այդ Ֆրանսիայի ղեկավարները, որ ինքը հանդիպում ա, իրանց ծառայությունները, ոնը վերջ իրանց անվտանգությունն ա, չէ՞, դրանց ուղեկցում, իմանում են, չէ՞, որ սա գնացել ա Դիսնեյլենդ։ Բայց ինձ համար հարց առաջանում, ասեմ, ո՞ս է հնարավոր, այս մարդը մտահոգություն հայտնի, նշանակում է այդ մտահոգությունը կեղծ է, դες բան իրականում գոյություն չունի։ Դե չէ, ո՞ս կարա մարդը այդ մտահոգությունը հայտնող մարդը գնա զվարճանքի վայր։ Արդյունքը ճիշտ է գրել, վերջում Նիկոլ Ալենն ասել է՝ դու ժողովուրդ ջան, ես չեմ հայ չեմ, ես ձեզ կրացրել եմ։ Ամեն ինչ հնարավոր է։ Զելենսկին օրինակ ավելի ազնիվ է, մարդը հրեա է, մյուս ազգին հիմա կոտորում են գրողի ծոցը, թե չեն կոտորում։ Դες սրան գիտեք ինչ։ Հիմա ասենք թե ազգային բան այդքան կարևոր չի, կարա նաև հայ լինի։ Կարա նաև հայ լինի, այս ձևի դավաճան լինի, սրիկա լինի, ճշնամի լինի, ասենք թե պարտադիր չի, որ ինքը անպայման ուրիշ ազգի ներկայացուցիչ են։ Քիչ օտարներ են մեր ժողովրդին հսկայական աջակցություն ցուցաբերել ցեղասպանության ժամանակ, ցեղասպանությունից հետո տարբեր հարցեր, օտար մարդիկ ինչ սրտած, ինչ սեր են տածում։ Այո, ես Լեհերի եմ ճանաչում, շփվել եմ հետները, այտենց հայասեր մարդկանց, որոնք որ սիրում են Հայաստանը, սիրում են հայ ժողովուրդը, ի՞նչ կապ ունի որ նա օտար է, բայց կարա նաև հայ լինի։ Եվ եթե Սատանովսկի քանի դեռ ժամանակ կա փրկել Ղարաբաղի խաղաղ բնակչության առաջին հերթին կանանց եւ երեխաներին, Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապարների գտնվելու ժամկետ գոյություն ունի, եթե Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների փոխգործակցության արդյունքում այլ որոշում չկայացվի, ապա այո, մնացած ամենից տեխնիկական հարց է։ Այս մասին ուրեմն ասել է
Սատանովսկի մեկնաբանելով Ռեջեփ Թայիփ Էրդողանի վերջին հայտարարությունը, ըստ որի 2025 թվականին ռուս խաղապահները հեռանալու են Արցախից։ Հիշեցնելով հետ պատերազմյան շրջանում տեղի ունեցող փոփոխությունները, մասնավորապես Թուրքիայի և Ադրբեջանի միջև ստորագրված այսպես կոչված Շուշի հռչակագիրը Սատանովսկին նշել է. Պատերազմից հետո մեծ փոփոխություններ եղան Թուրքիան, Ադրբեջանն եւ ստորագրել Շուշվա հռչակագիրը, իսկ Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Դրանից հետո Իլհամ Ալիևը հստակ ասաց, Ղարաբաղում ապրող հայերը կամ Ադրբեջանի քաղաքացիություն են ստանում, ադրբեջանական անձնագիր են ստանում և ապրում են այսօր Ադրբեջանի օրենքներով կամ հեռանում են։ Ըստ իս, այս իրավիճակում հայ ժողովրդին անհրաժեշտ է անել հետևյալը, քանի դեռ ժամանակ կա փրկել Ղարաբաղի խաղաղ բնակչության առաջին հերթին կանանց եւ երեխաներին, ինչ վերաբերում այսօրվա թուրք-ադրբեջանական հարաբերությունների շրջանակներում Ղարաբաղում ապրող հայերի ապագային, ապա ես չեմ հավատում դրան, ինչպես նաեւ հայերի ապագային Թուրքիայում։ Ինչպես որ սա միայն Ղարաբաղի հարց չի։ Նայեք, եթե սրանք անկլավները, Տիգրանաշենը ու Տաուշի անկլավները հանձնեցին Ադրբեջանին, իսկ այսօրվա բանակցությունների առանցքում դա է։ Ուրեմն մենք կորցնում ենք մեր վերահսկողությունը Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերի նկատմամբ ամբողջությամբ։ Դե ինչ ասում, ասում է կոմ բանը Չարլ Միշելնա, չի ասում, ասում է տրանսպորտային շրջափակում։ Ասում է կոմները կարևորել են բանը։ Տրանսպորտային շրջափակումը հատկապես ասում են Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի կապելու հարց։ Այսինքն Լաչինի միջանցքը հակա բարձր պատկերացնում եք, այդ հարցը չի քննարկվում, է որ, բայց ասում են տրանսպորտային ապաշխարհը ի՞նչ ապաշխարհում, ճանապարհը կենսական նշանակության ճանապարհը փակա Արցախ-Հայաստանի կապով, քննարկվում է Ադրբեջանի արևմտյան շրջանը Նախիջևանի կապով հարցը, այսինքն այնի լուծված է, չէ՞ արդեն, անցել են հաջորդին, Իլհամ Ալիևը ինչ ասում, հերթով է, չէ՞, ասում, սկզբից պիտի Ղարաբաղի հարցը լուծենք, հետո Զանգեզուրի միջանցքը, էսա, այս հարցը դա դրած արդեն, իսկ Զանգեզուրի միջանցք, եթե որևէ մեկը չի պատկերացնում այդ ինչա, դա լիարժեք օկուպացիանա Վայոց ձորի Սյունիքի մարզի, դա լիարժեք օկուպացիանա Գեղարքունիքի մարզի Սևանի ամբողջ արևելյան ափը, և Տավուշի մարզը ներառյալ Երևան-Թբիլիսի միջպետական նշանակության ավտոճանապարհի նկատմամբ վերահսկողությունը։ Սա է այսօր քննարկվում, դրա համար Ալիևը ոչ մի թիվ չի ասում։ Տեսեք ադրբեջանցի բնապահպաները, որ նամակ են գրել Նիկոլ Փաշինյանին, սա էլ արձագանքել է, չէ՞։ Ընդամենը իրենց հարցակման ուղղություններն են ասում, թե իրանք ինչի վրա ադրբեջանցի բնապահպան, այտես կենթանատեսակ բնության մեջ գոյություն չունի։ Դա Ադրբեջանի հատուկ ծառայությունները գրում են Նիկոլ Փաշինյանին, ասում են մենք հարձակվելու ենք Սոտկ Մոսկու հանքավայրի վրա, Աղթալա հանքի վրա, Գերմուկ Ամուրսա, Զանգեզուրի կոմիտա ներքին տականքի հետ, այս տականք Նիկոլին վերեց իշխանության, որ Հայաստանը հանձնի։ Հիմա բարձր ինքը Արցախը արդեն հանձնել է, ես հաջորդ հաղորդման ժամանակ քննարկելու եմ ճանապարհները, ինչ կերպ կարելի է ամենից այնուամենայնիվ դուրս գալ, որովհետև այնպես չի էլի, որ պիտի ասենք վերջում ենք այսպես բանպես մի մասը ջայլամ այնպես գլուխը դրել եկեք մեզ մորթեք, մի մասը ասում բան մեզ հետ կապ չունի, մի մասը ասում դե արդեն բան ենք անում, հանձնված վիճակ է, եկեք ավարտված է ամիս, չէ, ավարտված չի, մեկ անկախ ամիսից մինչև վերջին հայը մնա ճանապարհ կա։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչու ինքը տարա 12000-ի մորթեց, ինչ ինքը 12000-ի ինվալիդ դարձեց, երբ որ ինքը պիտի հաշմանդամ դարձեց, երբ որ ինքը պիտի տա, ինչի համար ինքը, չէ, հիմա ինքը տեսեք ինքը հանձնում է, ասում որ ես տես չանեի, դու քիչ սկսեք դավաճան, հիմա պիտի ինձ ասեք հերոս, հիմա ինքը ինչ պատասխանա տալու 12000-ից 24000 ծնողի 50000, բայց ո՞նց ասում որ այդ ծնողի, որ ինքը այդ Արցախը պետք է հանձնի, Սյունիքը հանձնում է, բայց այդ ծնողները հանձնում է 64000-65000 ադրբեջանցի են վերելու Հայաստան, բնակեցնեն եւ ունենալու են վերա սկուտը, իրենց անվտանգությունը ապահովեն ադրբեջանցիների եւ թուրքերի կողմից, այսինքն շատ շուտով մի 150000 թուրք եւ ադրբեջանցի եք ձեր կողքը ընդունելու հայերենի ամեն ոստիկանության բաժնի պետի տեղակալը դա ադրբեջանցի լինի, այնպես որ սա Հայաստան բանը, եթե ինչ-որ մեկը կասկածում է, որ Մայր Հայաստան արձանի տեղը լինելու է Ալիևի արձանից Երևանում Թուրքիայի դրոշը, թող շարունակի խոզի պես
խոզի տանում դիպես գլուխը չգիտեմ ինչի մեջ մցնի ու ասի որ այս ամեն ինչը մեզ հետ բան տեղի չի ունենում չէ այս հարցի պատասխանը ինքը պիտի տա եթե արցախը չէ հենց ասեմ դեզ այդ հարցին անից պիտի պահանջեն այդ ծնողները պետք է այդան իրանից պահանջեն չէ ասեն գիտես ի՞նչ դու մեր ընդհանրեն կամավորականը գնացել է ռազմաճակատում զոհվել է ճիշտ է Եթե դու հայտարարել համընդհանուր զորահավաք, ուրեմն դու կամավորականի կարիք չունեիր, ըստ անհրաժեշտության ինչքան կարիք ունեիր, պիտի վայնկոմատով կանչեիր ճամփեր, չէ՞։ Բայց դու որպես վարչապետ նստել ես Facebook-ի առաջ, հանրային հեռուստաընկերությամբ ասել ես՝ կամավոր եկեք գնացեք ռազմա, մտավորականներին հանել ես հատուկ ելույթներ են ունեցել, ասել են հայրենիքը ձեր կարիք ունի, կամավոր գրվեք գնացեք ռազմաճակատ։ Սատկել են գոմժեր, այդ մտավորականները սատկել են։ Հիմա փոքր իրանք ասում են գնացեք հիմնականում ասում են ձեր Արցախը բան ասում Արցախը հիմա հարց եթե դու 91 թվի փաստաթղթին հղումաներով ասում ես որ դա Ադրբեջանն է չէ բայց կամավորականերին կանչում են որ դա Ադրբեջանի տարածքում ի՞նչ կռիվ տան հələ ինքը չի մանում որ այս ամեն ինչից հետո Հայաստանը վերածվում է որ պատասխանատվության չի ընդարկվի Ալիևն է վերջում իրան պատասխանատվության կանչելու Ասել է դու ես չեն հոկտեմբերի 6-ը ստորագրել որ սա Ադրբեջանն է ճիշտ է մենք կարամ իմանամ բայց 2020 թվականի հոկտեմբերի 6-ին հետա քիրայից որ նույն օրն է էլի դիտի այցելությունն է Ստեփանակերտ զուգատիպությունը դե դիտмам չգիտեմ ինչի է եկել Ստեփանակերտ եկել էր գնացել էր հրամանատարաշ տաբային կետ ռազմական գործողության պլանների էր ծանոթանում եկար Facebook-ով գրեցի որ վաղը դեռ ռազմաճակատում մեծ ռազմական չհասկացա դու եկել էիր Ադրբեջանի տարածքում Ադրբեջանի դեմ ռազմական գործողություններ էին պլանավորում ու ղեկավարում բայց իրան չեն հարցնելու այդ հարցը Ալիև իրան չի հարցնելու հետա Ալիևի մա ինչ ասում ասում Նիկոլ Պաշինյան ինչ որ խոսում է պիտի գրի ու ստորագրի դրական չէ որ դա դարձեն ոչ թե Նիկոլ Փաշինյանի, այլ Հայաստանի Հանրապետության պարտավորություն։ Որ պահին որ Նիկոլ Փաշինյանը դրա տակ ստորագրեց, հաջորդ օրը դա չի ուշացնելու, ասելու հլա արի, արդեն ստորագրեցի, չէ՞, որ սա 91 թվից Ադրբեջանն է եղել։ Հələ մա տարի տեսնեմ դու Ադրբեջանի տարածք, ի՞նչ գործ ունեիր 2020 թվականի հոկտեմբերի 6-ին։ Եկել էր իմ երկրի տարածքում իմ դեմ կռիվ էին մղում։ Պատասխանատվությանը ներկայացնելու հենց իրեն այդ Հագայդատանի կանոնադրությունը վավերացնում են այդ հռոմի ստատուտը։ Գիտեն թե Պուտինին պիտի կանանավորի, այն տեղ չէ որ Իրանն են կանանավորել այդ նույն փաստաթղթով։ Միջազգային հանցագործը ճանաչելու Ալիևը հենց իրեն։ Դա չեմ ասում, է Հայաստանի, այս պայն ինքը ի՞նչ է անում Ալիևը, Հայաստանի նախորդ նախագահներին, բոլոր Արցախի հերոսներին։ Նիկոլ Փաշինյանի ձեռքով է քրեական պատասխանատվության ենթարկվում, սպանել տալի այս պահին։ Կանգնացնում Հայաստանի դատաների առաջ, որտեղ Ադրբեջանի դատաների առաջ շիկարա կանգնացնի։ Բայց հաջորդ էտապում նաև Իրանը կանգնացնելու դատաների առաջ։ Ինքը լավ չի հասկանում ում այդ գործ ունի։ Որոշումը պիտի կայացվեր, կա թե չկա, ասել են, չէ՞, հետևել։ Վիտալի Բալասանյանի շատ լավ անցեք այս թեմային ուրեմն նայեք Վիտալի Բալասանյանը ձերբա կալվելա Արցախում հանրահավաքից երկու դիրա հանդիպումից երկու օր առաջ Արցախի հանրահավաքից մեկ օր առաջ ես ուզում եմ այդ քրեական գործի նյութերը ես ծանոթ չեմ մամուլի ասում է 75 միլիոն դրամ մեղվի փեթակ այսինքն հիմա ես ուզում եմ այդ Արցախի իշխանություններին էլի դա պարզա չէ որ դա կոնկրետ ասենք Նիկոլ Փաշինյանը ստից ընդե ոնց անում զանգում Արայիկին Հարությունյան ասում է պիտի Վիտալի Բալասանյանի ձերբակալի չէ՞ սա պարզ հիմա ես քան մարդիկ որ ձերբակալվել են ասենք ծրանցից որևէ մեկին քնիշն է որոշում գածել որ ձերբակալ դե դատախազը պարզա չէ՞ որ բոլորի ձերբակալման մասի որոշումները անձամբ ինքնակայացնում հիմա ստից Ղարաբաղ այս շրջափակման պայմաններում Ոս պիտի Արայիկին ասի, Արայիկը դա կազմակերպի, չէ՞։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, էլի, Ղարաբաղի այս հիմիկվա խնդիրները, այս իրավիճակի միջև ամենանից կարևոր հարցը 75 միլիոն դրամի մեղվի փեթակների հարցն է, թե պետական բյուջեից մեղվի փեթակը ու միջոցով են առել, որ պիտի գնան Արցախի հերոսին դիմակավորված անձի մասկի շոյով ձերբակալեն ցուցադրական տանը, որը հիմնավորած չի։ Այդ
կաղատես բանդը։ Այսինքն այդ ինչ է, որ դուք չեք կարա հրավիրեիք, չէ՞, քրական գործը հարուցեք, կանչեք մարդը վկայություն տալ կամ բացատրություն տալ կամ ցուցմունք տալ, չէ՞։ Այդ դրա անհրաժեշտությունը ինչու՞մ է, որ դու դանում ես հրապարակային, ձերբակալելով, հիմա տանում ես կալանքի։ Սա ի՞նչ է նշանակում։ Ես ունեմ Արցախի հերոսների ցանկը։ Այս պահի դրությամբ Արցախի հերոսի կոչման արժանացել են 51 ռազմական, քաղաքական, հասարակական գործիչներ։ Ու որ նայում ես, նրանց մի մասը իհարկե մեծ թվով հերոսներ այդ կոչումը ստացել են 20 թվին ու մեծ մասը հետ մահու։ Դրանից առաջ ով ստացել է Արցախ հերոսի կոչում, այսօր ենթարկվում է քաղաքական հալածանքներ։ Տեսեք, Սեյրան Օհանյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ուրեմն Պարքև Սրբազանը դե հիմա գնացել է Ամերիկա, չեմ հասկանում, ասենք դա ինչով ա եղել։ Քրեական գործերով են ասում, Մամվել Գրիգորյանի նկատմամբ էս դաժան վերաբերմունքը, Վիտալի Բալասանյան, Արթուր Աղաբեկյան, այն բանը, ուրեմն Սամվել Կարապետյան, Օգանովսկին, էլի քրեական գործով անցնում, Մովսես Հակոբյանը, չէ՞, մշտապես գտնվում է հիմա այս դաշտում անընդհատ քաղաքական հետապնդումների բանի ներքո։ Այսինքն սա հասել է այն բանին, Իլհամ Ալիևը, որ Արցախյան հերոսամարտում աչքի ընկած բոլոր գործիչները Նիկոլ Փաշինյանի ձեռքով կանգնեցվում են դատանի առաջ։ Իսկ Ալիևը պիտի, հիմա ասենք պատկերացնում ես Վիտալի Բալասյան, Ալիևը ոնց բռնի, չէ՞, պիտի հատուկ գործողություն անի մտնելը։ Զանգում ես սրան, ասում ես բանը, գալիս ես ինձ հետ հանդիպման, չէ՞, մի հատ նվեր պիտի բերես։ Դու ի՞նչ կարող ես անում, Շերժան, ասում ես թե բան են։ Վիտալի Բալասյանին ձերբակալի կարթով մը սիր ունես գետնին պարկացնելով դիմակներով բանով տանեն գցեն բան, եղավ։ Պետք է չանես չգաս։ Եղավ, Շերժան, հեսա, հեսա, դրանք ինչ կա, արագ։ 100%, ասենք, ի՞նչ քրեական գործ, ի՞նչ մեղվի փեթակ, ի՞նչ 75 միլիոն դրամ։ Այդ ի՞նչ գործա, որ դրա համար պիտի մարդուն այդ ձևով ձերբակալես բանը։ Դուք հիշում եք, նույնը պատմի, հիշում եք մի անգամ Վիտալի Բալասյանը Երևանում էլ ձերբակալելու փորձ արեցին։ Այն որ մեքենան կանգնացրել են, ասում են բագաժնիկը բացի, որ խոզարկություն անենք, ինքը թույլ չտվեց բան։ Տևական ժամանակ ես փողոցում կանգնած չէ, ոստիկանները գնաց են շրջակ։ Միտես փորձել Հայաստանում են արել, որ ձերբակալեն։ Սա հատուկ վերաբերմունք է Արցախի հերոսի կարգավիճակ ունեցող մարդկանց նկատմամբ։ Նրանք փաստոր են ես Նիկոլ Փաշինյանի պատկերացումների, կամ պիտի մեռած լինեն, կամ ենթարկվեն քրեական հետապնդումների, կանեն դատանի առաջ։ Սա Իլհամ Ալիևի հստակ պահանջն Նիկոլ Փաշինյանից։ Շատ լավ, հայակվեն է շարունակվում է։ Այսօր նորից 2-7 օր է, դե հայակվեի նախաձեռնությունը հնարավոր է իրականացնել միայն աշխատանքային օրերին, աշխատանքային ժամերին, թաղապետաներում, քաղաքապետաներում։ Շատ լավ ցուցանիշներ կա, ես կարծում եմ, որ նախաձեռնողների համար միգուցե դա սпасելի է, բայց ցուցանիշները շատ տպավորիչ են, այսինքն պահանջվող 50,000 ստորագրությունը, որ պետք է հավաքվի 2 ամսում, 2 շաբաթում դրա կեսը արդեն հավաքվել է։ Սա էլ այն դեպքում, երբ որ ակնհայտ ասուլիսի ժամանակ ներկայացրեցին ուրեմն կարգողները այդ իրավիճակը, ակնհայտ ճնշումներ, սադրանքներ ստորագրության վայրերում, դեռ քաղաքապետաներ կան, որ մինչև հիմա տեղ չեն հատկացրել դա իրականացնելու համար, պետական աշխատողները գտնվում են տոտալ վերահսկողության տակ, ոչ մի կերպ չեն կարողանում դրա մասնակցել, անգամ այս պայմաններում 2 շաբաթվա ընթացքում արդեն 25,000 քաղաքացիներ մասնակցել են ստորագրությանը։ Ընդ որում, սա բացարձակ, ես վստահ եմ, այնպիսի ճշտությամբ կատարում են գործընթացը, որ ես գործնականում բացառում եմ կրկնակի ստորագրության որևէ դեպք կամ առանց փաստաթղթի ներկայանալ, նրանք տեղում քաղաքապետաների բանի ներկայացուցիչներ կան, որոնք իրենք են պատասխանատու նաև կազմակերպման համար։ Ես ինչ եմ կոչանում մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք, ովքեր դեռևս չեն ստորագրել, ես իհարկե հասկանում եմ, որ աշխատանքային օրերին, աշխատանքային ժամերին դժվար է մարդկանց աշխատավայրից գնալ, բայց ինձ թվում է կարելի է, էլի
բոլորս էլ աշխատել ենք, գիտենք, որ թույլատրություններ տալիս են աշխատավայրից ինչ որ մի ժամով բացակայելու։ Մոտակա թաղապետաններն էլ, ասենք կենտրոնի թաղապետ, կենտրոնում աշխատող մարդիկ, կարան գնան կենտրոնի թաղապետը ու կապչունի մարդը, որտեղ է հաշվառված։ Ցանկացած տեղ հաշվառված մարդը, ցանկացած տեղ կարող է գնալ եւ ստորագրել։ Կոչ եմ անում այդ բոլոր քաղաքացիներին, ովքեր մինչ օրս չեն միացել ԱՅԱԿ-ի նախաձեռնությանը, անպայման գնան մոտակա հնարավոր ստորագրության վայր եւ իրենց ստորագրությամբ հաստատեն։ Սա մեծ ինչ որ այնց կարեւոր բան է, բայց այսօրվա մեր օրակարգի ամենակարևոր խնդիրն էս չի, որ մարդը գնաց հանրաքվեին, մասնակցեց, վերջ, էլի մենք բոլոր խնդիրները մեր համարում ենք լուծված։ Ոչ, շատ ավելի կարևոր արդյական խնդիրներ կան։ Սա ոնց որ օժանդակ մի միջոց է մեր վերաբերմունքը, մեր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտելու։ Բացարձակ օրինական, բացարձակ դրամաբանական, ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ այս օրենսդրական նախաձեռնությունը, որ մտավ պարլամենտ, եթե ԿՊ-ն սրան կողմ չքվիարկեց, ուրեմն իրենք քրեական պատասխանատվության պետք է ենթարկեն իշխանության հյուրասման համար, որովհետև իրենց նախընտրական ծրագրով իրենք իշխանության են եկել Ղարաբաղի կարգավիճակը հստակեցնելու օրակարգով։ Այսինքն, եթե իրենք դրանից հրաժարվում են, նշանակում է իրենք զանգվածային խաբեություն են իրականացրել, հաստատում են դա։ Ոնց որ սա բացարձակ օրինական մեր երկրի սահմանադրությունից, անկախության հռչակագրից, երկրային խորհրդի որոշումներից բխող նախաձեռնություն է, որը ընդամենը փորձ է արվում քրեականացնել մեր պետության շահերին դեմ պետական պաշտոնյաների գործունեությունը։ Ոչ եմ անում այդ բոլոր քաղաքացիներին այս շաբաթվա ընթացքում ներկայանալ ստորագրության վայրեր ազնագրերով կամ նույնականացման քարտերով եւ մասնակցել այս նախաձեռնության։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ հաս նորից կլինենք ուղիղ եթերում։